Գործանարարը ֆիլմի պրեմիերայի Հոլիվուդում հանդիսավոր արարողությանը Վիտալի Սեդյուկանով մի ուկրաինացի հարվածել է դերասան Բրեդ Փիթի դեմքին։ Սեդյուկը, որ նախկինում է Լաստղերին նման դառը կատակներ է մատուցել, ցատկել է կարմիր գորգի վրա և մինչ անվտանգության աշխատանքիցները կհասնեին, արագ վազել է դեպի Փիթը, շեշտակի դիպել դերասանին։ Լոս Անջելեսի ոստիկանություն նրան բերման է ենթարկել։ Միջադեպից հետո Փիթն իր տիկնոջ Անջելինա Ջոլիի հետ ծիծաղելով շարունակել է քայլել դեպի Էլ Կապիտան կինոթատրոն, որտեղ տեղի էր ունենալու պրեմիերան։ Իսկ սա ուկրաինացու արդեն 4-րդ մեղմ ասած չարաճճիությունն է այս տարվա ընթացքում։ Վերջերս նա դարձյալ հայտնվել էր հանրության ուշադրության կենտրոնում, երբ Կաննի կինոպառատոնի ժամանակ փորձել էր սողոսկել Ամերիկա Ֆերայիս գեստի տակ։